Շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն հիդրոթերապևտաբանության և մոնիտորինգի կենտրոնի վերջին դիտարկումների համաձայն Սևանա լճում արդեն իսկ սկսվել է ծախման պրոցեսները, բայց ոչ այն ինտենսիվությամբ, ինչ որ ակնկալվում էր։ Ծախման պրոցեսները սովորաբար իրենց ինտենսիվությունը ունենում են հուլիս ամսվա երկրորդ տասնօրյակից սկսած և ավարտում են օգոստոսի առաջին տասնօրյակում։ Ունենք կրկի նույն սնուցող նյութերի բարձր պարունակությունը, իսկ դա վկայում է, որ ծախման պրոցեսներն ընթանալու են ինտենսիվությամբ, սակայն կուզենայի նշել, որ 2018 թվականի ինտենսիվ ծախման համեմատությամբ այս տարի հաշվի առնելով, որ սնուցող նյութերի պարունակությունը արդեն ծախման սկսելու պահից չունեն այն բարձր, շատ բարձր կոնցենտրացիան, ինչ որ ունեին 2018-ի ծախման պրոցեսի սկզբին, այս տարի ենթադրվում է 18 թվականի համեմատությամբ կունենանք ավելի թույլ ինտենսիվությամբ ծախքում, սակայն նախորդ տարվա 20 թվականի համեմատությամբ կլինի նույն ծախման ինտենսիվությունը։ Ընդհանուր առմամբ ծախման պրոցեսների վրա էական ազդեցություն են ունենում սնուցող նյութերի քանակությունը լճում և ջերմաստիճանային պայմանները, ինչպես նաև ընդհանուր հիդրավլիկ վիճակը Սևանա լճում, դա այն է, որ ջրաշերտերի խառնման հետևանքով ինչպիսի պրոցեսներ են տեղի ունենում Սևանա լճում։ Մենք գիտենք, որ Սևանա լճում հիպոլինիումի շերտի բացակայության պատճառով հատակամեր շերտը ևս ինտենսիվորեն մասնակցում է լճում պրոցեսներին, իսկ դա նշանակում է, որ հատակային շերտից ևս ֆոսֆորային միացությունները անցնում են լիճ, և ինչի արդյունքում այդ և արտաքին և ներքին ֆոսֆորային միացությունների հոսքի պատճառով ունենում ենք ամեն տարի նույն պրոցեսները։ Եվ այդ տեսանկյունից այս տարի Սևանա լճի հատակամեր շերտում կրկին թթվասնային կոնցենտրացիան ցածր է, լճի ջերմաստիճանը բարձր է հատակամեր շերտում, որոնք նպաստում են այդ պրոցեսների ինտենսիվ զարգացմանը։ Սևանա լճի մնացած բոլոր պարամետրերի մասով մենք որևէ կտրուկ փոփոխություններ չունենք, այսինքն լիճը այս 3 տարիների, վերջին 3 տարիների դինամիկան, փոփոխության դինամիկան կրկնում է։ Կուզենայի նշել, որ այս պահի դրությամբ Սևանա լճում ծաղկում այն ինտենսիվությունը չունի, որոշակի հատվածներում են երևում ծաղկման օջախները, այդ կանաչ երևույթները, և այդ պրոցեսները դեռ ամբողջ ծավալով տարածված չեն Սևանա լճում։ Այսինքն, եթե նույնիսկ հուլիս ամսին ունենանք այդ ծաղկման բուրուն հատվածը, կրկին տեղ-տեղ ենք ունենալու, թե ականատես ենք լինելու ամբողջ։ Այդ հարցին պատասխանը միանշանակ չեմ կարող, որովհետև այդ պրոցեսի վրա միաժամանակ մի քանի գործոն են ազդում, նաև ջերմաստիճանը և քամիների առկայությունը, որովհետև եթե իրար հաջորդող օրերին ջերմաստիճանը այ ֆոնը շատ բարձր է լինում, դա նպաստում է, որ ծաղկման պրոցեսը ավելի ինտենսիվորեն արտահայտվի, և եթե քամին ու ջերմաստիճանը քամին է լինում որոշակի արագությամբ, ինչը բերում է ջրաշերտերի խառնման, մենք այդպիսի ինտենսիվությամբ ծածկում ամբողջ ծավալով տեղի չի ունենա, և այս պահի դրությամբ այդպիսի կանխատեսումներ հնարավոր չի անել և արվածել չի, որպեսզի կարողանամ այդ հարցի միանշանակ պատասխանել։ Բնակնիմական պայմանների ձեռնելով արդեն Երևա 5-օրյա կանխատեսումը, որ մեր կենտրոնը 5-օրյա կանխատեսում է իրականացնում, այդ 5-օրյա կանխատեսման ժամանակահատվածի համար նոր հնարավոր կլինի ասել, ինչպիսին կլինի լճի վիճակի զարգացումները։